հաղորդագրական ծրագրերի միջոցով։ Շնորհակալություն, պարոն Բեգլարյան, հաջորդ երկու հարցին կարծես թե մասամբ արդեն արդարացակ, բայց միայն ընթերցեմ այնուամենայնիվ, Անուշ Բաբաջանյանը ցանկանում է իմանալ, թե ինչ միջոցներ է պետության ղեկավարությունը ձեռնարկում հողբնակության անվտանգությունը ապահովելու համար։ Նշում է, որ ինքը առ այսօր կոչերից բացի ոչինչ չի տեսնում, որենի թշնամին մեր գլխավերևում է, մեր ճանապարհներից տիրակալի պահվածքով է օգտվում, մեր բնակությանը ստորացնելու կեցվածք է որդեգրել, իսկ մենք ինչ ենք ձեռնարկում օգտատերը այս հարցի առնչությամբ ակնկալում է հստակ պատասխաններ։ Շնորհակալ եմ։ Իրականում հասկանում եմ հարցի բնույթը, հասկանում եմ նրա դժգոհության խորությունը նաև։ Ես շատ ուղիղ եմ պատասխանում, այնքանով, որքանով տեղյակ եմ և իմ հիազորություններին առնչվում է, քիչ թե շատ։ Կարող եմ ասել, որ ահագին աշխատանքներ տարվել է ու տարվում է, որոնք չեն էլ երևում, և հաշվի առնելով անվտանգային խնդիրների և նաև դրանց արտաքին քաղաքական հատվածի նրբությունները, շատ դեպքերում չի հանրայնացվում այն աշխատանքը, ինչ տարվում է։ Իհարկե, առաջնահերթորեն այս պահին ռուս խաղաղապահներն են երաշխավորում անվտանգությունը, և խոշոր առումով մենք տեսել ենք, որ ապահովված է անվտանգությունը առ այսօր։ Իհարկե, փոքր դեպքեր, միջադեպեր եղել են, որոնց մասով արձագանքներ որոշ չափով ռուսական կողմից եղել են կամ գործողություններ են եղել, նաև մեր կողմից էլ են եղել, կանխարգելիչ տարբեր աշխատանքներ մեր զինված ուժերն էլ բնականաբար կատարում են, որոնց մասին կրկին շատերը ուղղակի տեղյակ չեն, և կանխարգելված դեպքերի մասին էլ ոչ ոք տեղյակ չի լինում, բայց չեն էլ կարող պատկերացնել, թե ինչ կարող էր լինել, եթե այդ դեպքերը չկանխարգելվեին։ Մյուս կողմից, այո, որոշակի լկտի վարք լինում է ադրբեջանական կողմից, այդ թվում ճանապարհներով անցնելիս, բայց նշեմ, որ այս մասով երեք նախագահն էլ ազգային ժողովում հայտարարեց, որ Կարմիր շուկա-Շուշի ճանապարհից շուտով մի քանի ամսվա ընթացքում ադրբեջանական կողմը այլևս ընդհանրապես չի օգտվելու։ Այս մասով էլ լրացուցիչ աշխատանքներ տանում ենք, և նաև աշխատանքներ են տարվում նաև այդ ճանապարհների անվտանգության մակարդակը բարձրացնելու, այդ թվում գիշերային լուսավորվածության հարցերն են լուծվում, վերահսկողությունն է լրացուցիչ ուժեղացվում, և այլն, և այլն։ Իհարկե, այլ աշխատանքներ էլ կատարվում են, կարծում եմ արդեն մանրամասները ավելի պատկան մարմինները պետք է անդրադառնան ըստ կարիքի։ Շնորհակալություն, Մարա Պետրոսյանը խնդրում է անկեղծ և մանրամասը նկարագրեք Արցախի Հանրապետության ապագան, բացելով բոլոր փակագծերը և կուլիսային պայմանավորվածությունները, Արցախի քաղաքացիները իրավունք ունեն իմանան այս ամենի մասին, հավելում է օգտատերը։ Նախ վերջին պնդմանը անդրադառնա, որ այո, Արցախի քաղաքացիները իրավունք ունեն ամեն ինչ իմանալու, և ես պատրաստ եմ դրան մաքսիմալ նպաստելու, աջակցելու, և այնքանով, որքանով ես որևէ բանից տեղյակ եմ, բնականաբար ես բացեի բաց խոսում եմ, և ինչ ճանաչող անձին գիտեմ, որ ես միշտ բաց եմ, անկեղծ եմ հասարակության հետ երկխոսության ժամանակ։ Որևէ կուլիսային պայմանավորվածությունից անկեղծորեն ես տեղյակ չեմ, չեմ կարող նմանատիպ որևէ բան նշել։ Արցախի ապագան կարող եմ ասել, որ այնքանով կարող եմ նշել, որքանով ես պատկերացնում եմ որպես պետական պաշտոնյա և որպես քաղաքացի ու որպես վերլուծաբան, հաշվի առնելով տարբեր ուղղակի և անուղղակի ազդող գործոններ, ես կարծում եմ, որ մեր ապագան դրական է լինելու, բայց դա նաև մեր այսօրվա ջանքերից է կախված, և մեր և ողջ հայ ժողովրդի, մենք միայնակ չենք այս հարցում, և ինչքան շատ կարողանանք մենք շատ արցախցի պահել Արցախում, ինչքան շատ կարողանանք զարգացնել մեր տնտեսությունը, բարեփոխումներ իրականացնել մեր պետական կառավարման ոլորտում, կրթության համակարգում, մնացած բոլոր համակարգերում, և պատրաստվենք երկարաժամկետ զարգացման մեր պետության, մեր հայրենիքի, այնքան մեր ապագան ավելի տեսանելի, ավելի լուսավոր է լինելու։ Բայց
այդ լուսավոր ապագան այդքան էլ մոտիկ չէ, այսինքն իհարկե մենք դժվարություններ կրելու ենք առաջիկա տարիներին, դժվար որոշումներ համատեղ պետք է կայացնենք, հասկանանք որ դեպքում ինչպես ենք վարվում եւ այլն եւ այլն, բայց մենք մեր պայքարում պետք է հետևողական, պետք է վճռական լինենք ու մեր ճանապարհից ընդհանրապես չպետք է շեղվենք։ Այդ դեպքում մենք հաջողություն ունենալու ենք, այլ տարբերակ չկա։ Այլ տարբերակը պարզապես Արցախը լքելն է եւ մոռանալն է անցյալը, մոռանալն է մեր հայրերի, մեր պապերի եւ մեր ապագա սերունդների արչեւ մեր պարտավորությունները, բայց սա փախուստ է իրականությունից, սա փախուստ է մեր պարտավորություններից։ Դրա համար իմ անձնապես իմ վճռական որոշումն այն է, որ ես իմ ընտանիքով մնալու եմ Արցախում եւ ինձնից կախված առավելագույնը կատարելու եմ, որ մեր բոլորի ապագան լուսավոր լինի մեր հայրենիքում։ Շնորհակալություն։ Դավիթ Շադյանը գրում է, ըստ նոյեմբերի 9-ի Եռակողմ պայմանագրի առաջին կետի Հադրութի շրջանի հին թաղեր ու խծաբեր գյուղերը պետք է մնային մեզ, բայց պայմանագրի ստորագրումից 1 ամիս անց այդ գյուղերը զոհերով ու գերիներով անցան թշնամին, թշնամուն։ Օկտատերը հարցնում է, ինչու այդպես եղավ, ով է այդ ամենի պատասխանատուն, ինչու չենք պահանջում ռուսներից, որ կատարեն պայմանագրի կետերը, ոնց եք տեսնում հարցի լուծումը։ Շնորհակալ եմ, շատ կարևոր սկզբունքային հարց է եւ հետպատերազմյան Արցախի ամենացավոտ հարցերից մեկն է։ Ես էլ անկեղծորեն ասեմ, բավականին շատ հարցեր ունեմ, թե ինչու այդպես եղավ, եւ որոշ դեպքերում ես էլ հարցերի պատասխանները չունեմ։ Կա տեսակետ, որ դա պայմանավորված էր նոյեմբերի 9-ի հայտարարությամբ, հայտարարության հիման վրա ձևավորված եւ ստորագրված քարտեզներով, եւ այդ քարտեզներով նախատեսված չէր նաեւ խծաբերդի ու հին թաղերի առկայությունը մեր տարածքում, բայց ես չեմ կարող ասել արդյոք այդպես է թե ոչ։ Պետք է պատկան մարմինները ու պաշտոնատար անձինք, որոնք ընդգրկված են եղել բանակցություններում, իրենք պատասխան տան։ Մյուս տեսակետն այն է, որ բնականաբար ադրբեջանական կողմը օգտվել է ռուս խաղաղապահների բացակայությունից այդ տարածքում եւ շարունակել է փաստացի մարտական գործողությունները ու բռնազավթել է Հադրութի շրջանի այդ պատարիկը, որը մնացել էր, կարողացել էինք պահել պատերազմի ժամանակ։ Պետք է հարցերին պատասխան տան, ուղղակի ես որևէ ձևով ընդգրկված չեմ եւ լիազորված չեմ, որ տեղյակ են լինեմ ու մի հատ էլ պատասխանեմ այդ հարցերին։ Միանշանակ սա մեզ համար սկզբունքային հարց է, միանշանակ խծաբերդը, հին թաղերը մեզ համար բռնազավթված տարածքներ են, ինչպես նաեւ բռնազավթված են պատերազմի ընթացքում եւ պատերազմի հետևանքով քաղաքական պայմանավորվածությունների արդյունքում բռնազավթված տարածքները, եւ այս մասով հայտարարություններ եղել են Արցախի հանրապետության տարբեր պետական պաշտոնյաների կողմից, առաջիկայում կարծում եմ նաեւ օրենքի մակարդակով էլ կամրագրվեն այս դրույթները։